Հայաստանը պետք է դառնա տարածաշրջանի լոգիստիկ կենտրոնը, հակառակ բոլոր խոչընդոտների, փակ սահմանների, դեպի ծով ելք չունենալուն եւ բարդ ռելիեֆի։ Այս վստահությունը կիսում են հայթեք համայնքում, ուստի ստորագրվեց փոխըմբռնման հուշագիր առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության եւ E-Logi Fest 2025-ի միջև, ուղղված լոգիստիկ եւ տեխնոլոգիական համայնքների փոխգործակցության խորացմանը։ Իսկ հիմա ամեն ինչ ավելի մանրամասն։ Մեզ համար շատ կարևոր է Հայաստանի ընդգծել Հայաստանի դերը թե միջազգային եւ թե տարածաշրջանային լոգիստիկ կենտրոն դառնալու գաղափարին։ Եւ այդ իսկ պատճառով մեր համաժողովի նաև մասնակիցները ունենք հրավիրյալ տարբեր խոսնակներ միջազգային կազմակերպություններից, արտերկրից, ովքեր գալիս են ծանոթանալու եւ իրենց համաձայնությունը, այսպես ասած, ներկայացնելու Հայաստանի տվյալ պոտենցիալին։ Այս տեսակետը կիսում է նաև առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միությունը, որն արդեն 25 տարի է գործում է Հայաստանի Հանրապետությունում եւ բոլոր նմանատիպ միջոցառումներին միշտ աջակցում է։ E-Logi Fest-ը, լինելով իր տեսակի մեջ առաջինը, առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միությունը միանգամից հայտ է ներկայացրել այս ամենը մասը լինելու եւ աջակցելու։ Մենք որոշեցինք ամբողջ ուժով այս միջոցառմանը աջակցել, նպատակները համադրելու տրամաբանությամբ, քանի որ մենք ԱՏՁՄ-ում անում ենք ամեն ինչ, որ Հայաստանը լինի այս երկրամասի, հա, Անդրկովկասի եւ հարակից մասերի տեխնոլոգիական հաբը, միևնույն ժամանակ կողմ ենք նաև, որ մյուս ուղղությունները, այսինքն այս դեպքում լոգիստիկան ու էլեկտրոնային առևտուրը եւս իրանց տեղն ու դիրքը ունենան, հատկապես լոգիստիկան ու հատկապես մեր աշխարհագրական դիրքը հաշվի առնելով։ E-Logi Fest 2025-ը տարածաշրջանային առաջնակարգ միջոցառումն է։ Համախմբելու է լոգիստիկայի, էլեկտրոնային առևտրի եւ տեխնոլոգիաների առաջատարներին։ Այն ներառում է ցուցահանդես, գագաթնաժողով եւ փառատոն, որոնք ուղղված են համագործակցության խթանմանը, նորարարությունների ցուցադրմանը եւ շուկայի նոր հնարավորությունների բացահայտմանը։ Ցուցահանդեսը բիզնեսներին հնարավորություն է տալիս կապ հաստատել պոտենցիալ հաճախորդների, գործընկերների եւ մատակարարների հետ, բացելով նոր դռներ համագործակցության համար։ Գագաթնաժողովը կհյուրընկալի ոլորտի առաջնորդներին, փորձագետներին եւ պետական պաշտոնյաներին, համաշխարհային առևտրի, լոգիստիկայի եւ տեխնոլոգիաների ապագայի վերաբերյալ խորը քննարկումների համար։ Մենք հրավիրել ենք այս պահին Մեծ Բրիտանիայում բնակվող Շիրակի չոր նավահանգիստը նախագծի հեղինակին Շարլ Մալասին, որպեսզի նա գա եւ մեզ հենց միջոցառման շրջանակներում համաժողովի ընթացքում պատմի եւ ներկայացնի Շիրակի չոր նավահանգստի եւ այդ տեսակ ենթակառուցվածքների ստեղծման նշանակության մասին։ Այդ ենթակառուցվածքը իրենից ենթադրում է մուլտիմոդալ լոգիստիկ հանգույց եւ պահեստային այնպիսի ենթակառուցվածքներ, որոնք հնարավորություն կտան էլեկտրոնային առևտրով զբաղվող շատ խոշոր ընկերությունների հանգիստ կարգավորել իրենց թե ներմուծման, թե արտահանման, թե տեղից վաճառքը իրականացնելու խնդիրները։ Եւ այդ պարագայում, նման ենթակառուցվածք ունենալու պարագայում Հայաստանում տեղակայված եւ իրենց բիզնեսները տեղակայող ընկերությունները կսպասարկեն ոչ միայն Հայաստանը, այլ նաեւ տարածաշրջանում մեզ հարևան երկրները եւ նաեւ ինչու ոչ ԱՊՀ երկրներ եւ այլն։ Հեքեթոնը միջոցառման երրորդ կոմպոնենտն է, որի պարագայում էլ կլինի մրցույթ, որին կմասնակցեն հայկական տեխնոլոգիական ընկերությունների թիմերը, ովքեր 24 ժամվա ընթացքում կփորձեն ստեղծել լուծում նվիրված դրոնով, այսինքն անօդաչու թռչող սարքերով առաքումներ իրականացնելուն։ Տեխնոլոգիական լուծումներ առաջարկող այս ընկերությունները կունենան հաղթող թիմեր եւ կստանան դրամական մրցանակներ մեր կողմից։ Միջոցառման միջազգային գործընկերներն են ISTC-ն եւ GIZ։ E-Logi Fest 25-ը տեղի կունենա Մերիդիանում մայիսի 30-ին, 31-ին եւ հունիսի 1-ին։